Աստված օրհնի ձեզ։ Նախ ներկայանամ, ես իշխանի հորաքույրն եմ։ Մի մասը գիտեք։ Այո, այն իշխանի, որ մենք միշտ ահոթում ենք։ Այն իշխանի, որ Տերը բժշկել է, փրկել է։ Նախ շնորհակալ եմ Տիրոջիցս, որ միշտ ներկայ է եղել 40 օր բոլոր աղոթքներին։ Շնորհակալ եմ իմ հովին, Վարդ Քրոջս, բոլոր-բոլորին, անուններ չասեմ, բոլորիցը շնորհակալ եմ, որովհետև բոլոր աղոթքախմբերը, քույր երկխպայր եկեղեցիները, բոլորը աղոթում էին, բոլորը, ամեն պատգամի ժամանակ Կարեն Հովիվս ասում էր, իշխանի համար աղոթեք, ու անվանական էր ասում, նաև շնորհակալ եմ, որ եկան հիվանդանոց, եւ մենք ծնկած աղոթել ենք, իրականում իշխանի մի թոքը, այլևս չի եղել, կարելի ասել, քայքայված է եղել, շատ վատ բաներ էին ասում մեզ, բայց մենք չընդունեցինք, երբ որ վիրահատությունը սկսվեց, ասացինք 40 րոպե է տևելու, արդեն 2 ժամը լրացել էր, բայց չէին ավարտել, ու իմ հավատքը գնալով քչանում էր, գրել էին նորից խմբերում, աղոթում էին իշխանի համար, Տեր ասեց, դու բոլորի մոտ խոսում ես, քո հավատքը վկայում ես, հիմա պահնա, որ դու պիտի ապացուցես, որ դու ես հավատում ինձ, իմ իշխանի մի թոքը ստեղծել է Տերը, իրականում կա ռենգեններ, այդ սկզնական ու վերջնական, բայց ինձ պետք չէ դրան Աստծո ժողովրդին ցույց տալ, որովհետև ես գիտեմ, որ դու բոլորդ էլ ունեցել եք հրաշքներ, ու առաջի անգամ չի, որ Տերը անում այդ ամենը, ու դուք հավատում եք դրան, վերջի ռենգենը, երբ որ տեսա բժիշկը, ասաց, թու, համարյա 100% է իր թոքը ստեղծվել, նույն սպիտակներ, ինչ-որ մյուսը, իսկ առաջինը լրիվ սևեր, կարելի ասել, չկար, այդ բառը չեմ էլ ուզում ասեմ, ինչ էին ասել, ինչ հիվանդություն, որովհետև, երբ որ աղբերս ասեց, ասացի, այդ բառը քո մտքում չորացրու, ու էլ երբեք ոչ մեկի մոտ չասես, ասացի շատ ագրեսիվ բակտերիա է, պայքարում է թոքի դեմ ու օրգանիզմի, իշխանը 2 տարեկան չկա, ինքը բայց շատ ուժեղ գտնվեց, որտեղ Տերը իր հետ է, 40 օր պայքարել է ջերմության մեջ, այսօր ինքը վազում է, ջարդում է, ինքը շատ ակտիվ է եղել, բայց այսօր ավելի ակտիվ է, գեր ակտիվ է, մենք տանն ենք, դուրս ենք գրվել, շնորհակալ եմ բոլորին, իմ Կարեն Հովին, բայց ամենակարևորը իմ Հիսուսին, որտեղ ինքը ինձ ամոթով չի թողել, շնորհակալ եմ։